Ասում իսկ անդարեք գիրահման հետ կապված ինչ կասի նորից բնդում եք այն ինչ որ էստեղ առաջին անգամ ասեցի ես ասում եմ դա փաստ է փաստ է որ իսկանդար այն ամենանից իսկանդարի գիրահանվելը իսկանդարը չի կարա գիրահանվի եւ չպայթի գրած վնասների մասին միայն ու միայն կարող է տեղեկություն տրամադրի հակառակորդ հաշվառումը մի քանի հանգամ առաջին իսկանդերը որը գիրահանվելը այն տարածքը որտեղ որ գիրահանվելը հեռու տարածությունից լավ տեսանելի չի երկրորդը գիրահանման օրը եղել է անպամած եւս տեսանելիության խնդիր եք ունեցել եւ ամենից կարեւորը դա իրեն պատյունների արդյունքում տված գրած վնասներն է որը միայն ու միայն կարող ասել հակառակորդ եթե մենք այդ տարածքները հետագայում հետ չենք վերցրել ասիք մենք արդյունքները չենք արձանագրել իսկ ես գիտեմ որտեղ որ կիրառել են մենք այդ տարածքները հետ չենք վերցրել եւ մենք արդյունքները չենք կարող արձանագրել եւ իմ հայտարարությունը որ ասում եմ դա միայն վարչապետի կարող է տրամադրել ադրբեջանը դա է նշանակում որտեղ ուրիշ մարդ չի կարող արդյունքների մասին ասել Էլի սա պետք է ուսումնասիրվի, հա, պիտի հանձնաժողովը դա հակառակորդը պիտի փոխգործակցես, որ տվյալները դա Իսկանդերի արդյունավետությունը ինչքան է եղել, իսկ կարծում եմ Ադրբեջանը երբեք այդպիսի տվյալներ մեզ չի տա։ Մեծ հաշվ անպատասխանատու հայտարարություն։ Այսպես ասեմ